Ես վերջերս էլի սկսել էի սաղմոսները կարդալ, այսօր Վահան եղբայրն է կարոզելու, բայց ես մի վկայություն եմ ուզում տամ, շատ բան ազդեց որոշ սաղմոսներ, որ համարի անգիր գիտեի, ոտենց արտագրել եմ ձեռով, կարդացել եմ, ուզում եմ այդ սաղմոսը ձեզ հետ կիսվել, հետո միատ երկը երկենք ու կկարոսենք, շատ հետաքրքիր են սաղմոսները, մեջի ինքան բանկա գրած, ասեցի գրեմ տենամ տերը ոնց է այցել է, տեսա սաղմոսից մեծ աստացում, դադարեցրեցի գրել։ Գոհություն մատուցեք տիրոջը, քանի որ բարի է, քանի որ նրա ողորմությունը հավիտյան է, Իսրայելը թողասի նրա ողորմությունը հավիտյան է, Ահարոնի տունը թողասի նրա ողորմությունը հավիտյան է, տիրոջից վախեցողները թողասեն նրա ողորմությունը հավիտյան է։ Նեղության մեջ տիրոջը կանչեցի, Տերը պատասխան տվեց ինձ մի լայնարձակ տեղ հանելով։ Ուրեմն շատ հետաքրքիր է, երբ որ մեզ դժվար բաներ են ելնում կամ անհասկանալի բաներ, երբ որ մենք կանգնենք Աստծո առաջ ու ասենք, քո ողորմությունը հավիտյան է, տիրոջ ողորմությունը մի վարկյանի, մի ժոպեի համար չի, տիրոջ ողորմությունը հավիտյան է։ Եվ հետաքրքիր է, որ այստեղ Իսրայելն էր ասում, Ահարոնի տունը և տիրոջից վախեցողները, ուրեմն Աստված քահանայական սերնդին է մոտեցնում մարդկանց, հաշվում մարդկանց, որոնք մենակ Աստծուց վախենում են, ինչ սքանչելի բանը։ Տերը իմ կողմն է, ես չեմ վախենա, մարդն ինձ ինչ կարող է անել, կարդում էի, անցնում էի, բայց հետո տեսա, որ շատ մարդիկ են, որ մեզ հակառակ են, բայց Սաղմոսի մարդն ասում է, Դավիթը, որ այստեղ գրել է, ասում է, բայց ինձ ով կարա հակառակ լինի, Տերը իմ կողմն է, ուրեմն Աստված թույլ է տվել նրանց հակառակությունը, մենք այս բանով պետք է զինվենք, Տերն իմ օգնականների հետ իմ կողմն է, ու ինձ ատողների վրա կնայեմ։ Լավ է տիրոջը հուսալ, քան թե մարդկանց ապավինել, լավ է տիրոջը հուսալ, քան իշխաններին ապավինել։ Մենք երբեմն մտածում ենք, այս մարդը նախարարը լինի, այս մարդը նախագահ, այն մարդը վարչապետ, բայց այստեղ ուրիշ բան է գրած, Աստված լրիվ մի ուրիշ տեսակի ծրագիր ունի մեր վրա, Աստված ուզում է, որ մենք ավելի շատ տիրոջը հուսանք։ Ես այս բանը ուզում եմ հիմա դիմեմ ձեզ ու ասեմ, ձեր կյանքում չի եղել, որ դուք հոգնել եք և մարդկանց եք հուսացել, Տերը թող մեզ ների։ Բոլոր ազգերը ինձ պաշարեցին, բայց տիրոջ անունով կործանելու եմ նրանց։ Մենք երբեմն մտածում ենք, ինչ շատ են մեր թշնամիները, իսկականը շատ է, ինչ ուժեղ է, իսկապես ուժեղ է, բայց ասում եմ, որ ավետարան ուրիշ բան է ասում, ասում եմ, դուք տիրոջ անունով եթե կրվեք, նրանց թիվը ձեր համար նշանակություն չունի։ Իմ շուրջ բոլորը հավաքվեցին, այո, ինձ շրջապատեցին, բայց տիրոջ անունով կործանելու եմ նրանց։ Մեղուների պես շուրջ բոլորը հավաքվեցին, բայց փշերի կրակի պես հանգան, քանի որ տիրոջ անունով կործանելու եմ նրանց։ Ուժգին հրեցին ինձ, որպեսի ցած ընկնեմ, բայց Տերն ինձ օգնեց, Տերն իմ զորությունն է ու իմ երգն է ու իմ փրկությունը եղավ, ու շադիր լսիս թե ինչա, ով այս գրողը, Դավիթ թագավորը, հատուկ մարդիկ են եկել, որ բրդեն սրան քցեն և վիրավորեն, հիվանդացնեն և այլն, բայց Տերը իր կողքին էր, Տերն իմ զորությունը ու իմ երգն է։ Մենք երբեմն այս վերջերս եղբայրներից մեկը վկայեց, որ
աղոթքի ժամանակ ուզում է երկի, ասել է չէ, աղոթեմ, հետո երկելը չի եկե։ Մենք աստվածային առաջնորդությանը պիտի վստահենք։ Եվ այս բանը շատ կարևոր է, որ աստված ուզում է դու երկես, դու երկի, ու իմ փրկությունը եղավ։ Ուրեմն այդ երկը անձնավորություն է, ոչ թե երկը երաժշտությունը։ Երկը անձնավորություն է, եւ այդ անձը Քրիստոսն է։ Սա շատ կարևոր բան է։ Ես մի դեպք եմ պատմեմ, վկայություն բոլորիդ կարող է օգտակար լինի։ Ես երբեմն ավետարանը կարդալուց, ոնց որ ինձ թվար մեկն ասում է, ընդհատի աղոթքարը, ասում է, ոնց գլուխը պրծնեմ, հետո որ հասկացա Աստծո ձայնն էր, շատ եմ շրջացել։ Բայց այդ մեղմ ու քնքուշ ձայնը, երբ որ տեսնում է, այլ իրան չես լսում, ինքը շատ բաներ գաղտնիքներ մեջ չի ասում։ Տերը ողորմի, որ ընգնենք, կարողանանք իրան վստահել եւ կանգնել, Տերը թող շնոր պարգևի մեզ։ Արթարների բնակարաններում ցնծության, փրկության ձայն կա։ Տիրոջը աջ ձեռքը զորությամբ է գործում։ Տիրոջը աջ ձեռքը բարձրացած է, տիրոջ աճը զորությամբ է գործում։ Չեմ մեռնելու, ապրելու եմ, որ տիրոջ գործերը պատմեմ։ Տերն ինձ շատ է խրատել, բայց մահվան չի մատնել։ Բացեք իմ առաջ արդարության դարպասները, որ նրանց մեջ մտնեմ ու տիրոջը գողություն մատուցեմ։ Տիրոջ դուրն է սա, արդարները այս դռնով են մտնելու։ Փառաբանելու եմ քեզ, որովհետև ինձ լսեցիր եւ իմ փրկությունը դարձար։ Այն քարը, որ կառուցողները մերժեցին, անկյունի քարը դարձավ։ Այս բանը տիրոջից եղավ եւ սքանչելի է մեր աչքերին։ Ինձ լավ էր, չեմ ուզում շարունակեմ, որովհետև շատ ընտիր սաղմոս է։ Եթե ժամանակ ունենաք, գնացեք դուք էլ կարդացեք եւ աղոթեք սաղմոս 118-ը։ Հորը ձեզ, սիրելի քույրեր, եղբայրներ, այսօր մեր հանդետ եղբայրը ասեց, որ ան եղբայրը պետք է քարոզի, ու ճիշտ ասած ավելի երևի որոշ չափով որոշ վկայություններ էլ պետք է ասեմ, ավելի շատ վկայություն կասեի, քան թե քարոզ խոսություն, բայց հետաքրքիր է, որ Աստված սրտից մեջ դրեց, երբ որ հանդետ եղբայրը 118-րդ սաղմոսից էր կարդում, 121-րդ սաղմոսը հիշեցի, որ երկար տարիներ առաջ մեր Վանաձորի մեր հովիկ եղբոր ուն էի գնացել, այնտեղ մորակույրս էլ այնտեղ ապրում, շատ մեծ նեղությունների մեջ էինք, այտենց ընտանյոք հանդերձ էին Աշյանի մեծ նեղություններ, որ այդ նեղությունների բորբոք ասեմ, որ ուղղակի կարելի է ասել, որ աղքատության մինես բարդ վիճակների մեջով էինք անցնում, որ ուտելու բանը արդեն հայթայթելը շատ դժվար էր։ Ու օրեցօր կամաց-կամաց այտենց սննկանալով, այդ դժվարությունների մեջով անցնելով, ուղղակի կարելի ասել, մենք մեծերով կարելի ասել հաց չէինք ուտում, երեխեքին էինք հաստալի ուտելու, որ իրանք ասենք սոված չմնան։ Վերջը մորակույրս, որ իրանք գնացել էին Ռուսաստան, Մոսկվա, այդ եկել էին տուն, իրանք լրիվ պահածոները սենց ասած ձմեռվա փակել էին ու գնացել էին Ռուսաստան, իրանց տղաները այնտեղ էին աշխատում, Մոսկվայում։ Մեզ ասեցին, այտենց բարդ վիճակների մեջով եք անցնում, գնացեք մեր այն ժամանակ հենց Կիրովական էր, էլի Վանաձոր էս վերջերս սա չէ՞ դառել, ասում գնացեք Կիրովական, մեր տանը կմնաք, այդ պահածոներից բանից կօգտվեք, մինչև տենանք Աստված մեծ է, մի դուռ կբացի։ Մի խոսքով ամբողջ ընտանիքով ես, կինս, երեխաներս, հորս ու մորս հետ գնացինք այնտեղ, հա, ներեգություն, կարծեմ հայրս մի քիչ ավելի ուշ եկավ։ Գնացինք ու մորաքրոջս տանը այտենց բնակվելով, ես այնքան դժվար էր վիճակներս, որ նույնիսկ այդ չեմ հիշում մեր ժամանակ դրամը ռուբլի էր եւ այլն ինչ որ էր, ուղղակի մոտս գումար չկար, որ տրանսպորտով ման գայի, այտենց ոտով դուրս էի գալի, ոտքով իշտում էի, ձմեռ էր, հիշում եմ այսօրվա նման, ոտքով գնում էի
Եկեղեցի աղոթքանելով մորաքրոջս տնից ահագին ճանապարհ էր այդ վերևի թաղերից, ովքեր որ Վանաձորում եղել են, գիտեն այդ դիմաց թաղամասից ոտքով իշտում գնում եկեղեցի էի գնում, հետո ընդ էս բարձանում էի հովիկ եղբոր տունը, հետո գնում էինք աղոթաժողովի տեղը, լավ չեմ հիշում որ դրել, բայց շատ հեռու չէր էլի ամեն դեպքում հովիկ եղբոր տնից, այդպես եղանկյունում նման գնում էի ու հետաքրքիրները Աստված ամեն վարկյան ցույց էր տալի, որ դու մի հուսահատվի ամենակարևորը, ես քո հետ եմ, ես ամեն բան գիտեմ, ամեն ինչից տեղյակ եմ, դու ուղղակի աղոթք արա, դու խնդրի ու ես քեզ պետք է տամ քո խնդրվածները։ Այդտենց այդ ջերմությունը, տաքությունը այնքան առատ էր, Աստու պատասխանները այնքան ակնհայտ էին, որ ուղղակի այդ սրտի մեջ ասենք ես իրոք ջերմություն է եզգում։ Երբ որ մի ուրիշտում էի դիմացից դեպի եկեղեցի, անունը չեմ հիշում, մեր տարիքով քույրերից մեկը, այնպես տեսա մեկը, այնպես կարելի ասել լեռներից իջնում է դեպի ինձ, էլի գալիս է, ասի տեր Աստված, ես լեռնա գնաց այս կինը, ես ով ասես, զարմացած նայեցի, բան այդ ապու սկսեց Աստուց խոսալ, Աստուց վկայել եւ այլն, եւ այլն, ասի քույրիկ ջան, փառք Աստծո, ես էլ մի քիչ հավատացյալ եմ, ասեցի ես էլ եմ այդտենց աղոթքով բանով իշտում, վայ եղբայր ջան, եւ բանից դուրս եկան մեր եկեղեցած իրաց եղբարակցության քույրերից մեկն էր, որ այդտենց շատ ջերմացրեց Քրիստոսով այդ նեղությանս մեջ, այդտենց եկեղեցի գնացինք, իրար այդ աղոթք արեցինք, հետո գնացինք աղոթքի տեղը, ու այդ ժամանակ, երբ որ մի օր հովիկ եղբոր տնից եկա, դե արդեն պետք է էլի ոտքով բարձրանայի դեպի մորաքրոջս տունը, այդտեղ այդպես պստիկ մի հատ կամուրջ կար, որ այդ կամուրջի վրա կանգնում ես, այսպես նայում ես ձախ կողմը, տաշ կողմը, լեռներ են, էլի, այս Սաղմոսը հիշեցի, որ ասում ա, աչքերս դեպի լեռները պիտի վերցնեմ, որտեղից իմ օգնությունս պիտի գա, իմ օգնությունս Տիրոջից է, որ երկինքն ու երկիրը ստեղծեց, նա քո ոտքդ պիտի չդողցնե ու քո պահապանդ պիտի չքնի, ահա Իսրայելի պահապանը պիտի չմրափի եւ պիտի չքնի, Տերը քու պահապանդ է, Տերը քու աջ ձեռքիդ մոտ քո հովանին է, ցերեկը արեգակը քեզ պիտի չզարգի, ոչ էլ գիշերը լուսինը, Տերը քեզ ամեն չարից պիտի պահպանի, քո անձդ պիտի պահպանի, Տերը քո ելքդ ու մուտքդ պիտի պահպանի, սրանից հետո մինչև հավիտյան, ավելի շուտ այսուհետև մինչև հավիտյան։ Ու այս Սաղմոսը այն ժամանակ մի քիչ ավելի շատ էի ավետարան կարդում, մարդ որ նեղության մեջ է ընկնում, այտենց ուզի չուզի ավելի, եթե մի քիչ հավատացյալ է, կարչում է Աստծո խոսքերից ուղղակի, այնքան է կարդում, մինչև անգիր է սովորում, այս Սաղմոսը փառք Աստծո, այն ժամանակ անգիր գիտեի, հիմա մենակ սկզբի մասն եմ մեկ-մեկ հիշում, էլի, մեղա Աստծո, վերջը, այտենց կանգնեցի, աչքերս իրոք բարձրացրի, տեսա լեռներ են, ասի աչքերս դեպի լեռները պիտի բարձրացնեմ, որտեղից իմ օգնությունը պիտի գա, ու տես պատասխանը միանգամից ստացա, որ քո օգնությունը Տիրոջից պիտի լինի, որ երկինքն ու երկիրը ստեղծեց, փառք Աստծո, այդ օրվանից շատ տարիներ են անցել, հետագայում ես հասկացա Էդրանից երևի տարիներ հետո, երբ որ արդեն վիճակներս ահագին բարելավել էր, թե ոնց որ անցյալ անգամ Համլետ եղբայրը պատմեց, այտենց որոշ բիզնես ձեռնարկեցինք ու ահագին Աստծո ողորմությամբ օրհնվեց այդ գործը, եղբայրերով միաբանությամբ Քրիստոսի սիրով իրար հետ այդ գործը սկսեցինք ու շատ-շատ օրհնվեցինք, ուղղակի իրոք հրաշալի ձևով օրհնվեցինք, որովհետև մենք պարտքով այդ գործը սկսեցինք, բայց հետո արդեն փառք Աստծո մենք էինք կարողանում ուրիշներին ասենք որոշ չափով օգնենք։ Երբ որ տարիներ անցան, ես նոր հասկացա, թե ինչի համար Աստված թույլ տվեց, որ այդ նեղությունների մեջով անցնեմ, որովհետև եթե այդ նեղությունների մեջով չանցնեինք այդ տվյալ ժամանակաշրջանում ու նույնիսկ այդ դրամական մեծ նեղությունը չունենայինք, ուղղակի պարզ ասեմ, բոլորս էլ մեծ մարդիկ ենք, մեր երրորդ զավակը լույս աշխարհ ասենք չէր գա, բայց փառք Աստծո, որ այդ նեղության մեջ անցանք ու ասենք այդ նեղության մեջ իրոք այտենց, երբ որ ապրում էինք միասին, ասենք որոշ մխիթարություն էր, փառք Աստծո, որ ամուսնացած էի, կին ունեի ու ասենք մեր երրորդ երեխեն
Կարելի ասել կիովականում արդեն կինս հղիացավ ու ոտենց երորդ երեխեն ծնվեց, այսօր արդեն 20 տարեկանը դարը մի քանի ամիս առաջ, աստված պինդ պայ բոլորիս մեր երեխեքով, թողներով, ծողներով, հարկ աստու, այսինքն աստված որոշ բաներ մեկ-մեկ թույլ է տալի մեր կյանքում, հույրեր եղբայրներ, որ մենք տվյալ պահին չենք հասկանում, ինչի համար ենք մենք այդ նեղությունը ունենում, ինչի համար ենք այդ դժվարության մեջով անցնում։ Բայց երբ որ անցնում են տարիներ ու հետադարձ հայացք ես նետում, ու անցած կյանքին տեսնում ես, թե ինչի համար այդ ամեն բանը ավելի ակնհայտ է դառնում, ավելի բացահայտ ձևով դիտակցում ես, թե դրա իմաստը։ Մի խոսքով փառք Աստծո, այս վերջերս նորից ուրիշ նեղությունների մեջով էինք անցնում արդեն արտասահմանում, այս էլ մի քիչ այդպես կատակի տեսքով ասեմ, այդ որտեղ որ ապրում ենք շենքեր են, էլի, ու հարթավայրը։ Մի հատ պստիկ կամուշ կար, գնացի կանել եմ այդ կամուրջի վրա, այնուամ ձախ եմ նայում, աջ եմ նայում, լեռներ չկան, ասեմ Տեր Աստված, բայց որտեղ նայեմ, որ լեռներին նայեմ, որ օգնությունը դա, վերջը տես լեռ չգտա, բայց ամեն դեպքում այս Սաղմոսը նորից հնարավորինս տես հիշելով արտաբերեցի ու փառք Աստծո նորից էլի Աստված ողորմություն արեց ու եթե այս վերջերս եղբայրներից մեկին պատմում եմ, ասեմ, եթե ուղղակի ես հավատքից աստու շատ հեռու եղած մեկը լինեի ու ուղղակի սենց հետադարձ հայաց գցեի ին վերջի 2-3 տարվա կյանքին ուղղակի, որ այն առաջվա ապրածես չհիշեի, ինձ բավական կլիներ, որ աստու այդ հզոր բազուկը տեսնեի այդ կյանքիս մեջ, այս վերջի 2-3 տարվա մեջ աստված իրոք հրաշալի կերպով, ոնց որ Համլետ եղբայրը նոր ասեց Սաղմոսի մեջ կարդալով, որ շատ մեծ ծանոթություն կար, բարձրաստիճան մարդիկ կային, տարբեր բնակավարներում աշխատող, որ մեծը հարուստ մարդիկ կային, որ ասենք նույնիսկ ֆինանսական մեծ նեղության ժամանակը կարողանայի գնա իրանց դիմեի, գիտեի, որ հաստատ կօգնեն, բայց այնենց ստացվեց, որ ուղղակի աստված թույլ չտվեց, երբ որ ես գնացի այդ մարդկանց դիմեցի, այդ մարդիկ տարբեր պատճառաբանությունները ու շատ հարգելի, ասենք մեկը բնակարան էր գնել, մեկը մի ուրիշ բան, ոչ ոք չկարողացավ ինձ օգնել, ու աստված ուղղակի ինձ մի ճանապարհ ցույց տվեց, բերանս բաց մնաց հետագայում, որ ասենք այդ մարդիկ ինձ չճանաչելով շատ ավելի մեծ ու առած ձևի ասենք ինձ օգնության ձեռք մեկնեցի, որտեղ աստված է իրանց սրտերի մեջ այցելել ու իրանց սրտերի մեջ դրել, որ ինձ օգնեն, ու այդ դժվարությունները ասենք որոշ չափով կարելի ասել լուծվեց, աստու ողորմության վստահ եմ, մանավանդ որ եկա ձեզ տեսակ քույրեր եղբայրներ ու Համլետ եղբորը դեր զրուցեցինք, ահագինը տենց քաջալերական խոսքեր ասեց, որ վստահ եմ, որ աստված պետի մեր բոլոր դժվարությունների ու մեղությունների պատասխանը մեզ հայտնի, մեր բոլոր դժվարությունները եթե խնդրենք հավատքով, աստված պետի իրա ողորմության պայցելություն անի ու այդ խնդիրներին լուծում տա, ու ես վստահ եմ այն դժվարությունները, որ մենք շատ ժամանակ խնդրում ենք ու պատասխանը միանգամից չենք ստանում, այդ ամեն բանն էլ տարիներ անց, երբ որ աստու ողորմությամբ հետադարձ հայացք նետենք, կտենանք, թե ինչի համար աստված թույլ տվեց այդ բաները մեր կյանքում կատարվեն։ Շատերս իմ նման միգուցե արդեն հասկացել են այդ դժվարությունները, ինչի համար է տեղ ունեցել, ոնց որ ես պատմեցի մեր երեխու օրինակով, շատերս էլ միգուցե բաներ կա մինչև հիմա չենք հասկանում, որ ինչի համար Տեր Աստված, բայց փառք Աստծո, վստահ եմ, որ երբ որ մենք կարողանանք ինձնից սկսած մեր դժվարությունների մեջ Տիրոջը փառաբանենք, նույնիսկ այդ դժվար վիճակների համար կարողանանք Աստծուն փառաբանենք, վստահ եմ, որ Աստված շուտով պետք է ազատագրի մեզ այդ լրիվ նեղություններից։ Տերը տա, որ մենք իրոք հաստատ ենք մեր հավատքի մեջ։ Ես այդ ճիշտ ասած շատ չեմ ուզում ուրիշ բաներ ասեմ, որովհետև տարիներ առաջ, երբ որ բաներ եմ խոսացել, ցավոք սրտի այդ ասածներից մեջ շատ հավատարիմ ես ինքս չեմ գտնվել, աստված ողորմություն անի ինձ, բայց այսօր վստահ եմ, ինչը որ ասեցի իրոք հնարավորին չափ կյանքից ես պատկելով ասեցի իմ անձնական փորձառությունից, ու նորից ոնց որ անցյալ անգամ ձեզ խնդրեցի, կխնդրեմ, որ ձեր աղոթքների մեջ հիշեք, քույրեր եղբայրներ, երանի թե մենք դառնանք այն մեր առաջվա ոնց որ եղբայրները մեզ միշտ պատմել են, մեր ավագ եղբայր քույրերը, որ մեզ անվանել են աղոթողների խումբ, ու մի պահ կար, որ իրոք աղոթքը, մի օր Համլետ եղբայրը Քավորիստանը ինձ հարցրեց, ասում է, աղոթքը քո համար ի՞նչ է տղա ջան, ասեցի Համլետ եղբայր, աղոթքը շնչառության նման մի բան է դառը իմ համար, որ շնչում եմ, արտաշնչում եմ ու ապրում եմ, ասեցի տենց մի բան է դառը, ու այդ պահին իրոքը տենց էր,
Բայց անցան տարիներ, ես տեսա, որ այտենց չի արդեն մեղա Աստծո, տեսա հեչ շնչառության նման բան չի դարը, ու ես ասենք այտենց ուղակի կարելի ասել կլինիկական մահ էի տանում հոգևոր իմաստով, լավա որ Աստված թույլ տվեց որոշ նեղություններ իմ կյանքում, որ մի քիչ խելքս գլուխս գա, ասենց ասած, ու էլի Աստծուն կանչեմ օգնության, ու ոնց որ շատերս գուրեր եղբայրեր, ես էլ մինչև այտենց ցավոք սրտի նեղության մեջ չեմ ընկնում, Աստծուն կարելի ասել մոռանում եմ որոշ չափով, եթե ոչ բոլորովին մեղա Աստծո, դրա համար ասենք Աստված ողորմություն արեց, որ այդ կլինիկական մահից ասենք այդ տվյալ նեղությունների բորբոքով արթնանամ, այսօր շատ կարելի ասել մոտ մի 80% այդ նեղությունները ինչքան ես եմ հասկացել արդեն հետին պլանում են, բայց խնդրել եմ Աստծուց, որ Տեր Աստված ասեց, ես խնդրում եմ, ես իմ խճճված գծիկը քո առջև եմ վերում, ասեց, ես քան խնդիրներ, որ ես ունեմ, ես քան պրոբլեմներ, որ ես ունեմ, ֆակից ոչ մի ձևով չեմ կարա դուրս գամ, ասեցի, խնդրում եմ, դու ինքդ ես բոլոր հարցերի լուծումը տաս, ու փառք Աստծո, աչքիս առաջ տարիների ընթացքում, ոնց որ պատմեցի, իմ չսպասված ձևերով, իմ չսպասված մարդկանց միջոցով, ուղղակի այն աստիճան զարմանալի էր որոշ բաներ, որ ասենք բարձր աստիճան ինչ-որ կառավարական մարդիկ, որ արտասահմանում շատ ավելի բարդ է ասենք այդ մարդկանցից այտենց մի անգամից ասենք պատասխան ստանալը, որոշ ժամանակ պետքա, որ ամիսներով, նույնիսկ ասենք դեպքեր ալում տարիներով սպասես պատասխանի, շատ արագ ձևի ասենք 3 ամիս տևող պրոցեդուրան ասենք ընդամենը 20 օրվա մեջ էր լինում, այտենց մի ելի 2-3 ամիս տևող ասենք գործողությունները էլի 10-15 օրվա մեջ էին կատարվում, շատ զարմանալի էր, շատ զարմանալի, նույնիսկ այդ հատուկ ասենց այդ իրանց բնագավառում աշխատող մարդկանց երբ որ պատմում էի, իրանք զարմանում էին, ասում էին հնարավոր բան չի, մանավանդ քո վիճակում հնարավոր բան չի, բայց փառք Աստծո, Աստված հրաշք հրաշքի վրա այդ ամեն հարցերը իր ողորմությամբ լուծեց, ու հույս ունեմ մնացածն էլ պետք է ձեր աղոթքների շնորհիվ ու մեր բոլորի քույր երեխպայներ Աստված իր ողորմության համեմատ մեզ այցելություն անի. Երանի թե կարողանանք ամեն մեկս իրոք մեր սրտերը այն աստիճանի առատ խոնարհացնենք Աստծո առջև, որ իրոք ինքը իր ողորմության համեմատ կարողանա, չեմ էլ ուզում ասեմ այդ մեր խոնարհ սրտերի, որտեղ ես գիտեմ, որ ինքս սենց ասում եմ, բայց շատ ժամանակ սիրտս մինչև վերջ չեմ խոնարհեցնում Աստծո առաջ. Մեղա Աստծո, Տերը ողորմություն անի, որտեվ մի օրինակ եմ ուզում ասեմ, որ ավելի պարզ իրար հասկանանք, մի պահ եղա, որ ասենք իմ կյանքի մեջ արդեն ոնց որ ասում են մի քիչ մարդկային բան եմ ասում, ասենք տունը ունեի, աշխատանքը ունեի, փառք Աստծո, ասենք նորմալ վարձատրվող, ասենք մեքենա եւ այլ ինչ որ պետք է ասենց ասած ապրելու համար մարդկայնորեն, փառք Աստծո, շատ լավ ընտանիք եւ այլ եւ այլ, ու ասենք Աստծուն չունի սրտիս մեջ, ում էլ պետք իմ այդ ամբողջ ունեցվածքը, հետո երբ որ արդեն տեսա Աստծուն եմ կորցրել, երկը հիշեցի, մի հատ երկ ունեինք, ասում եմ իմ ինչին է պետք վայելք ու բերկրանք, իմ ինչին է պետք փառք ու մեծություն, չէ որ ամենն է փուճ ունայնություն եւ չի բերելու հոգու սփրկություն, այդ երկը երբ որ հիշեցի, ասացի մեղակ ես Տեր Աստված, սկզբից շատ դժվար էր այդ մեղակալը Աստծո առաջ, հետո կամաց կամաց Աստված ողորմություն արեց, օրեցօր ավելի սրտանց մեղակալով, մի օր ասեցի Տեր Աստված, ողորմություն արա, չեմ ուզում, ես ամեն ինչից իրոք ուզեմ հրաժարվեմ, եթե ես արգելք հանդիսանում, ասեցի ինչ կլինի, ողորմություն արա, այն մեր Դավիթ Մարգարենը կարծեմ, չի ասում Սաղմոսների մեջ, որ ասում ինձ հարստություն մի դու այն օրինակը, որ բերեցիք, ասում որ քեզ մոռանամ, ոչ էլ աղքատություն տու, որ քեզ ուրանամ, ինձ ոնց որ ասաց օրվա հացով, այտենց ասեցի Տեր Աստված, ողորմություն արա իրոք, ես ասեցի շատ դժվար է ճիշտ ասած այդ որտեղ որ մենք ապրում ենք արտասահմանում, ասենք առանց մեքենայի յոլա գնալ էլի, ասենք խանութներ կա, բան կա, հեռու է, աշխատանք եւ այլն, բայց ասեցի Տեր Աստված, ես նույնիսկ պատրաստ եմ, ասեցի չգիտեմ, այտենց հեծանիվով էլի ասի մանգամ ինչ կլինի, եթե ես մեքենան պետք է արգելք հանդիսանա իմ ու քո մեջ, ասեցի իրոք ահագին լավ մեքենա էր էլի,
Ժողովուրդ ջան։ Վերջը, ասեցի չեմ ուզում, եթե սիրտս էս մեքենայի հետ է կապնվել, ասես պատրաստեմ հեծանիվով մանգամ։ Մենակ թե ասեցի ողորմություն արել, եթե հնարավոր է, դժվար է հեծանիվով խանութ գնալ գալը։ Ասի գոնե այդպես չգիտեմ էլի, ինձ որ մնաք ասեմ գոնե մի հատ հին մեքենա, բան մի խոսքով, սենց Աստծո հետ զրույց էի անում, Տերը ողորմություն արեց, Տերը ողորմություն արեց, որ ասենք իրոք առանց մեքենա չմնացի, Փառք Աստծո։ Բայց ասելս էնա, որ երբ որ կարողացա խոնարհվեմ մինչև վերջ, այդ ժամանակ Աստված այցելություն արեց։ Երբ որ սիրտս բացեցի Աստծո առաջ, ասեցի Տեր Աստված, այսքան ժամանակ իմ իմացածով եմ քայլել, իմ ձևերով եմ շարժվել, անձովս շատ սխալ քայլեր եմ արել, շատ վատ բաներ եմ ցանել, որ այսօր մարդ ինչ ցանում է, այն էլ հնձում է, բոլորս էլ գիտենք, ասենք այդ ցանածից հետևանքները այսօր վայելում են։ Բայց ասեցի Տեր Աստված, արի ողորմություն արա, էլ այսօր իրոք ուզում եմ կատարյալ շրջադարձ լինի իմ կյանքում, ու Փառք Աստծո, երբ որ սրտանց կամեցա, Աստված ողորմություն արեց, թույլ տվեց, որ այդ շրջադարձը լինի, ու խնդրեցի, ասեցի Տեր Աստված, սրանից հետո, երբ որ խելքս մի քիչ գլուխս այեկե, քեզ գտել եմ նորից, չեմ ուզում, որ երբ որ իրոք, ասենք վիճակս կբարելավի, իմ խնդիրները կվերանան, այս դժվարությունները օրագալու, որ իրոք չքանալու են, ասեցի այն օրը խնդրեմ դու ինձ պինդ պահես, որ նորից ես ուրիշ ճամփեկով չգնամ։ Աստված ասեց, դե որ այդպես է տղա ջան, դու ուխտ արա։ Ինչ որ մի ուխտ արա, որ ասենք կարողանաս սիստեմատիկ այդ ուխտը կատարես։ Ասեցի, բայց Տեր Աստված, արդեն մի երկու անգամ եղել է, ուխտ եմ արել, բայց ուխտս դրժել եմ, եղա Աստծո։ Ասում ավելի լավա ուխտ չանես, քան թե անես ու չկարողանաս պահես։ Ասես դու մի քիչ ավելի հեշտ բան ուխտ արա, էլ այն ժամանակ կարողա դժվար բաներ ես արել, ուժը չի պատել։ Մեծ-մեծ բաներ ես խոսացել, անձիդ վրա ես մանավանդ հույսը դրել, դրա համար չի ստացվել։ Ասեցի Տեր Աստված, այս անգամ ուզում եմ ինչքան, որ ինձ կյանք տաս, ես չգիտեմ, ասենք 45 տարի ողորմություն ես արեմ, միգուցե մի այդքան էլ ապրեմ կամ էլ չէ, բայց ինչքան որ կապրեմ, խնդրում եմ էլի, ասեցի դու ինձ օգնի, որ կարողանամ ամեն կիրակի, գնամ եկեղեցի, պատարագին մասնակցեմ, ինչի համար այդ ծուխ տարեցի, որտեղ մոտ մի երկու երեք տարի, երևի տարին մի անգամ էի գնում եկեղեցի, մեղա Աստծո։ Այսինքն ինձ մի բան խնդրեցի, որ իրոք կարողանամ ասենք այդ բանի մեջ հավատարիմ ունենամ ու Փառք Աստծո, ոնց որ անցյալ անգամ ձեզ պատմեցի, այդ ուխ տանելուց հետո Աստված թույլ տվեց ամեն կիրակի տենց եկեղեցի եմ գնում, մասնակցում Փառք Աստծո, այնտեղ երկշախմբում էլ ընդունեցին իրանց մեջ, ընտանիքի նման, միջայլոց այդ նույն երկշախմբի անդամները իմ նեղությունների մեջով անցնելուց շատ ինձ օգնեցին, թե իրանց աղոթքներով, թե իրանց ասենք ֆինանսով ու ասենք տարբեր բարի խորհուրդներով, որ կարողանան իմ դժվարությունները որոշ չափով ասենք թեթևացնեմ։ Փառք Աստծո ես ամեն բանի համար։ Ու այդ ուխտը արեցի այսօր, մինչև այսօր կատարել եմ այդ ուխտը հավատարին ձևով, իմ քույր եղբայրների սրտանց աղոթքների շնորհիվ կարողանամ ինչքան որ Աստված կյանքն է մինչև վերջել այդ պստիկ, ասենց ասած պարտականությունը, եթե ճիշտը խոսանք, այդ իմ պարտականությունները, ուղղակի քանի որ թերանում էին պարտականության մեջ, ուխտ արեցի, որ սրանից հետո ոչ մի կիրակի, ոչ մի ուրիշ բաներով չզբաղեմ, այլ միայն այդ օրը Աստծու ողորմությամբ գնամ Աստծու Փառքին, ասենց ասած հաղորդելեմ, ու դրանից հետո էլ հնարավորին չափ աշխատեմ կիրակի օրը ամբողջությամբ Աստծուն նվիրված ձևով, ասենք օրս անցկացնեմ, Փառք Աստծո զբանի համար։ Աստված ամենքիս օգնի, ես շատ ուրախ եմ, որ իրոք Աստծու ողորմությամբ այսօր կարողացա գամ ձեր մեջ, շատ տարբեր տեղերից մարդիկ շուտվանից չէին տեսել, ասում էին գալիս էին, դու արի եւ այլն, բայց Փառք Աստծո իրոք սրտանց խնդրեցի Աստծու, Աստված թույլ տվեց, որ կարողանամ գամ ձեր մեջ, ես ձեզ տեսնելը սենց ասած շատ մեծ բան է, այն որ են բան են, ավտոյի ակումուլատորը ինչ է դնում են զարյատքի, սենց ասեմ հայերեն լեզվով, այնքան եմ օրտվում ժողովուրդ ջան, ես ձեր ներկայությունը իմ համար կոպիտ ասած միլիոն արժի։ Երանի Աստված ողորմություն անի, կարողանամ իրոք կյանքիս մնացած օրերի մեջ, ասենք ավելի հաճախակի Հայաստան կարողանամ գամ ու ավելի շատ կարողանամ մասնակցեմ, բայց այն էլ ասեմ, որ ստեղ չեղա ժամանակել, հնարավորին չափ ասենք
թե ցերեկը, թե գիշերը, երբ որ ստացվում է, նույնիսկ գիշերները արը, որ ասենք շատ երկար ժամանակ էս մնացել եմ իր եղբայրության սայթի մեջ, ու ասենք ինտերնետով հետևել եմ թե քարոզներին, թե աստու կանչին, թե մնացած ասենք լավ լավ բաներին, որ կա ասենք ինտերնետ ցանցում։ Տերը բոլորի տորտնի, պինդ պահի, նորից ու նորից խնդրեմ աղոթների մեջ չմոռանաք, հանձինս ինձ ասենց ասաց, որտեղ քանի որ Աստված ողորմություն արի դեմքս մի քիչ գեղեցիկ է, շատերը հիշում եք շուտ, բանի շատերը հիմա չեք մոռանա, հաստատ համոզված են, ասենց սիրուն պապիկի միրուքով է գրեն ձեր մեջ։ Ուզեմ ասեմ դեմքս, որ լավ հիշեք, այդ նրա համար Աստված ցույց տալի, որ հանձինս ինձ հիշեք այն բոլոր քույր եղբայրներին, որ այսօր արտասահմանում են, հավատացած եղեք։ Այնտեղ ես թաքցնելու բան չունեմ, արդեն 15 տարուց ավելա Ֆրանսիայում ենք բնակվում, բայց ուզեմ ասեմ այդքան լավ բաներ, որ այնտեղ կան, նկատում եմ ասենք այնտեղի փողոցները մի քիչ ավելի լավ ասֆալտած, այնտեղ ասենք կարող է մարդ գործազուրկ կնի, բայց իրան որոշակի նպաստ է, եւ այլ որոշ ասենք բաներ կան, որ ասենք ավելի լավ է բնականաբար, քան թե այսօր ցավոք սրտի մեջ մեր երկրում, բայց նորից եմ ուզում ձեզ հավատացրած լինեմ քուրեր եղբայրներ, որ այդ ասենք այդ ամեն բանը միանգամից հոդս է ցնդում, երբ որ մի ասենք ընես մի այլասերված բան է ստենում ասենք, թե փողոցում, թե ցավոք սրտի այսօր շատ հայերի բնակարաններում, տներից ներս նկատի ունեմ, որ ուղղակի ես չեմ ուզում պատմեմ այս ամեն բաները ձեզ, թողնեմ ձեր պատկերացումին քույրեր եղբայրներ, որ միանգամից այդ ամեն բանը հոդս է ցնդում ու ասում ես Տեր Աստված, իրոք Երանի թե վիճակը բարելավի ու շատերս ասենք ասենց ասած ուզելով թե չուզելով հետ վերադառնանք մեր մայր հայրենիքը, Երանի այդ օրը շուտով գա քույրեր եղբայրներ, ես էլ ենեկողներից ասենց ասած վերջինը չլեմ, էլի Երանի թե առաջներից մեկն էլ ես լինեմ, Աստված որը որ Աստու կանքնել է շուտով թողելնի, դա Աստված ասենց միշտ իրար հիշենք, իրար համար աղոթող լինենք ու Քրիստոսի սուրբ օրհնյալ սիրով միշտ պատրաստ լինենք մեր սուրբ օրհնյալ Աստծո երկրորդ գալուստին, Փառք Օրը, Որդուն եւ Սուրբ Օգուն, ամեն։